Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը հրապարակել է զեկույց Ադրբեջանի կողմից գերեվարված հայ զինծառայողների եւ քաղաքացիական անձանց կեղծ մեղադրանքների վրա հիմնված հետապնդումների եւ դատավարությունների վերաբերյալ։ Զեկույցում ներկայացված են տվյալներ հայ ռազմագերիների եւ քաղաքացիական գերեվարված անձանց նկատմամբ կազմակերպված շինծ ու եւ անօրինական դատավարությունների վերաբերյալ, ինչը պատերազմի ժամանակ քաղաքացիական բնակչության պաշտպանության մասին եւ ռազմագերիների հետ վարվելակերպի մասին Ժնևի կոնվենցիաների կոպտագույն խախտում է։ Կազմակերպված 45 ապօրինի անհիմն ուշինց ու դատավարությունների հետևանքով 3 անձ, 1-ը քաղաքացիական դատապարտվել է 20 տարվա, 2 անձ քաղաքացիական 15 տարվա, 23 անձ 6 տարվա, 2 անձ 4 տարվա, 13 անձ 6 ամսվա ազատազրկման։ 2 այլ ռազմագերիների նկատմամբ շինծու քրեական գործերի նյութերը գտնվում են Գյանջայի ծանր հանցագործությունների դատարանում։ Իրականացվող ապօրինի դատավարությունների ենթարկված հայ ռազմագերիներից 5-ը 2021 թվականի հոկտեմբերի 19-ին հայրենադարձվել են, սակայն այս պահին Ադրբեջանում անհիմն մեղադրանքներով դատապարտված են 40 հայ ռազմագերիներ եւ քաղաքացիական անձինք, նշված է ՄԻՊ-ի տարածած հաղորդագրության մեջ։ Հայաստանի վարչապետի աշխատակազմը հաստատում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը նոյեմբերի 26-ին Սոչիում կանալիք երակողմ հանդիպմանը Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների մասնակցությամբ։ Վարչապետի աշխատակազմից հաստատել են, որ Նիկոլ Փաշինյանը կմասնակցի Սոչիում սպասվող հանդիպմանը, որի մասին ավելի վաղ հայտնել էր Կրեմլի մամուլի ծառայությունը։ Այս պայդրությամբ Հայաստանի եւ Թուրքիայի միջև երկկողմ հարաբերությունների կարգավորման շուրջ բանակցություններ չեն ընթանում։ Այս մասին հայտնել է Արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանն անդրադառնալով հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման շուրջ ընթացող քննարկումներին։ Ինչպես արձանագրված է կառավարության ծրագրում, Հայաստանը մշտապես պատրաստ է եղել Թուրքիայի հետ առանձնախապայմանների հարաբերությունների կարգավորմանը, մի շարք միջազգային գործընկերներ, այդ թվում մեր դաշնակից Ռուսաստանը, հայտարարել են, որ պատրաստ են աջակցել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Եվ ռուս գործընկերների հետ քննարկումների ընթացքում ենք տեղեկացրել որ պատրաստ ենք առանձնախապայմանների հարաբերությունների կարգավորմանը, եթե ու երբ գործընթացը առաջ գնա, մենք բնականաբար հանրությանը զարգացումների մասին կտեղեկացնենք։ Միաժամանակ նշեմ, այս պայդրությամբ Թուրքիայի հետ որևէ բանակցային գործընթաց չի ընթանում, հայտնել է արտգործնախարարության մամուլի խոսնակը։ Երևանի ընդհանուր իրավասության դատանը մերժել է սահմանադրական դատարան դիմելու մասին Արմեն Չարչյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանի միջնորդությունը։ Վերջինս միջնորդություններ ներկայացրել սահմանադրական դատարան դիմելու մասին Արմեն Չարչյանի падգամավորական անձեռնմխելիության հաղթահարման ընթացակարգերի բացակայության հիմքով։ Միջնորդության հիմքում դրվել է այն հանգամանքը, որ Արմեն Չարչյանն ունի падգամավորական անձեռնմխելիություն գործող կարգավորումների համաձայն падգամավորի նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցվել միայն ազգային ժողովի համաձայնությամբ։ Ազգային ժողովի падգամավորն առանց ԱՀ համաձայնության չի կարող զրկվել ազատությունից, սակայն գործող կարգավորումները չի նախատեսում արդեն իսկ հարուցված քրեական հետապնդման շարունակության համաձայնություն ստանալու կառուցակարգ ընթացակարգ։ Այսպիսով դատանը չի դիմելու սահմանադրական դատարան։ Պատմության մեջ առաջին անգամ դեկտեմբերի 1-ից 3-ին Ինդոնեզիայի տարածքային ջրերում կկայանան Ռուսաստանի եւ Հարավարևելյան Ասիայի պետությունների ինտերակցիան երկրների համատեղ ռազմածովային վարժանքները։ Զորավարժություններն անցկացվելու են հյուսային Սումատրայի շրջանում։ Ռուսաստանյան կողմից դրանց մասնակցելու է Ադմիրալ Պանտելեև մեծ հականավային նավը, որը գտնվում է Ռուսաստանի ռազմածովային ուժերի Խաղաղօվկիանոսային նավատորմի կազմում, նշված է հաղորդագրության մեջ։ Կրասնոդարի սեփականատեր Սերգեյ Գալիցկին կապ է հաստատել Ռոմայի կիսապաշտպան Հերիխ Մխիթարյանի հետ։ Հայ կիսապաշտպանը ձմռանը կարող է անվճար հեռանալ հռոմեական ակումբից գլխավոր մարզիչ Ժոզե Մորինյոյի հետ վերսկսված կոնֆլիկտի պատճառով։ Ֆուտբոլիստի եւ ակումբի միջև պայմանագրում կա պայմանավորվածություն, ըստ որի Մխիթարյանը կարող է հեռանալ առանց փոխհատուցման, այդ մասին Match TV-ին հայտնի է դարձել իտալական աղբյուրներից եւ ֆուտբոլիստի շրջապատից։ Հայ կիսապաշտպանը Գալիցկու առաջարկը մերժել են ամտադիր է Եվրոպայում մնալ ընտանեկան պատճառներով։ Մխիթարյանը փոքր երեխա ունի, նրա ամբողջ ընտանիքը չի ցանկանում հեռանալ Եվրոպայից։